Գաղտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Շատ լավ, դե գիտեք այդպես շատ ոգևորված մարդիկ կան, ես մի առիթով եմ սա ասել, հիշում եք ժամանակին, երբ որ այսպես արշավ էր Հայաստանի դեմ, ինչ որ ուժեր, ՀԿ-ներ, հասարակական կազմակերպությունները բանը սկսել էին, օ կանանչ թուփը, օ ջուրը, հիշում եք, այգում ծառի ճյուղ են պոկել, մեկ էլ մեր մտավորականներն ու արվեստագետները, մենք հիացած ենք երիտասարդներով, գնում ենք այդ թուփը պաշտպանելու, դուք պատկերացնում եք 10,000 զոհ, չգիտեմ ես Արցախը հանձնել են Շուշիի հետ կապված այլանդակ հայտարարություն է անում այս հոգեխանգարվածը ոչ մի ձայն արվեստագետների մտավորականների կողմից այս են մարդիկ անուններով կարող եմ նշել թփի համար իրենց կոտորում էին հոսանքի չէ 50 դրամի համար հիշում եք ասում էին բրավո մեր երիտասարդներին այսպես պայքարում ուզում եմ ասեմ նաև սա էլ մենք ունենք եւ շարունակեմ հարցը այդ մեր Հայաստանի մտավորականներին նաև կան այդպիսի մտավորական չասեմ ինչ որ արվեստագետներ մեկ անհասկանալի ինչ որ երաժշտություն է տարածում մեկն էլ արդեն հասկացանք ինչ անհասկանալի գեղագիտություն է բերում Սերժ Թանկյանի եւ Արսինե Խանջյանի մասին է խոսքը հուզաթաթախ այդ իրանց թոթովանքները հա հրապարակից հերուներից հրամայականները ուղված մեզ մեր հանրությանը մեր ժողովրդին բայց ունենց գեղեցիկ թռան ես դες բառը չեմ սիրում էլ ճիշտ ասեմ թռան բայց չկան Այս մարդիկ զգում եք մեռա կոտորվեցիք դուք ասում եք ուր եք բացահայտվեց Միքայել Մինասյանը վերջերս հա հնչեցրեց այդ թիվը փաստաթուղթը հրապարակեց որ ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչման այդ համերգը հրապարակում որ տեղի էր ունեցել System of a Down խմբին վճարվել է $1,200,000 Այո $1,200,000-ով չկա աշխարհահռչակ System of a Down-ից 15 անգամ ավելի այսպես ռեյտինգային ավելի այսպես պահանջված ռոք խումբ, որ $1,200,000-ով համաձայն չլիներ Հայաստանում համերգ տալ, չկա այդպիսի խումբ։ Իրենք այսինքն փողը դնեն ջեբները, գան հայրենասեր խաղան, հետո գան այս գիտեք ինչ, եթե Հայաստանում կան կներեք էլի անուղեղ Կամ հետ կբերի այդ գումարը կամ չի մտնի Հայաստան։ Այդ հենց Սերժ Թանկյանն այդպես պիտի Եթե Հայաստանում կան անուղեղ այսպես ոհմակներ, որոնք պատրաստ են ընդունել, որ Սերժ Թանկյանը կամ Արսինե Խանջյանը իրենց համար հեղինակություններ, ես ուղղակի պետք է այդ հիվանդ մարդկանց ցավակցեմ։ Այսքանից հետո Արսինե Խանջյանը օրինակ դրամահավաք է անում, որպեսզի Ղարաբաղում ծառատոն կազմակերպվի։ Այս անբարոյականությունը, որ տեղի է ունեցել, այն նրա հետևանքն է, որ Արսինե Խանջյաններին եւ Սերժ Թանկյաններին մի հսկայական թվով մարդիկ, մի հսկայական զանգված երբևիցե չեն ստիպել, երբևիցե չեն այսպես հետամուտ եղել, որպեսզի այդ մարդիկ իրենց ասածը անեն եւ իրենց ասածի համար պատասխան տան։ Նեք Սերժ Թանկյանը խոստացել էր, որ Երևանում պետք է ինքը բնակարան գնի, բնակարան գնեց։ Դրանից եթե մարդը մի բան ասում է, այդ բնակարան չի գնում Երևանում, դուք ինչ եք ուզում այդ ստահակից։ Սերժ Թանկյանի եւ Արսինե Խանջյանի նման այս երկուսի իրենք ամենաայսպես կարևոր խորհրդանիշերն են այս ամբողջ ողբերգության մեջ, հա։ Այս երկու տեսակը, այս երկու մարդը ամենակարևոր խորհրդանիշերն են, որոնք իրավիճակը ստեղծեցին եւ հանգեցրեցին եւ ամեն ինչ արեցին նրա համար, որպեսզի մենք ունենանք այս ողբերգությունը։ Այս 5000 զոհի ծնողները, սրանց այս մարդկանց հարազատները, բարեկամները, այս մարդիկ պետք է իմանան, որ դա տեղի է ունեցել նաեւ սրանց մեղքով, որովհետեւ իրենք եկել են Հայաստան, իրենք եկել են Հայաստանում իրենք ով են ոչ մեկս չգիտեն իրենք ով չգիտենք որ երկրի գործակալ են, չգիտենք որ երկրի գործակալական հանձնարարություն են կատարում, չգիտենք դրանց կապավորներն ովքեր են, չգիտենք դրանց համար վճարում են թե չեն վճարում, չգիտենք դրանց ոնց են հավաքագրել, միգուցե շանտաժով, միգուցե փողով, միգուցե չկներեք, ու այս մարդիկ, այսինքն այս իմունիտետի բացակայության պայմաններում, երբ որ ամեն ստահակ կարող է գալ Հայաստան եւ մարդկանց գլուխ արտուկել, սա նշանակում է, որ մենք ամեն տասնամյակը մեկ նման ողբերգություն կարող ենք ունենալ։ Հիմա Սերժ Թանկյանին եւ Արսինե Խանջյանին պետք է դարձնել այ սուտ խոսել, բառացի սուտ խոսելու եւ լկտիության խորհրդանիշը։ Արսինե Խանջյանը եւ Սերժ Թանկյանը եկել են Հայաստանում այսպես կոչված հեղափոխություն են կատարել, այս իշխանությունը, այս արտասահմանյան գործակալական իշխանությունը, որոնցից մեկն է դեռևս բացահայտված, որ թուրքական ագենտ է, հա, բերել են, փաթաթել են այս ժողովրդի վզին, գնացել են ապրում են իրենց երկրները, որտեղ ապրում էին, եւ իրենց բերած իշխանությունը, որ մինչեւ այսօր իրանք ատամներով է ստահակներին պահում են,
այս իշխանությունը բերել է այս ողբերգությանը։ Եվ քանի որ մինչև այսօր Արսինե Խանջյանն ու Սերժ Թանկյանը ամենավերջի ստահակի նման Նիկոլ Փաշինյանի համապատասխան տեղերը բռնած պահում են, այս 5000 զոհի այս արյան համար իրենք են պատասխանատու։ Եվ Սերժ Թանկյանն ու Արսինե Խանջյանը, ես չգիտեմ դրանք երեխեք ունեն թե չունեն, բայց այս ամեն ինչը անգամ բարոյական տեսանկյունից, էներգետիկայի տեսանկյունից, տիեզերական տեսանկյունից, իրենց եթե թվում է իրանք այդ երկրն իրանք առաջադրանքը կատարել են ամեն ինչ լավ է, չի անցնելու գնա։ Գիտեք ինչ, երկրային դատարանի առաջ պատասխան եթե չտան, երկնայինի առաջ պատասխան են տալու։ Դա իրանց ազգուտակի քթից է դուրս գալու։ Իսկ մեր մտավորականները Հայաստանի արվեստագետները Ներիկ Հովհաննիսյանը, ես հիացած եմ քո Սոկրատյան համբերությամբ, Նիկոլ Փաշինյան, այն Լալա Մնացականյանը, Միքայել Պողոսյանը, այսպես կարող եմ մեծ մասնելին բարեկամներն են, մի քիչ վատ եմ զգում իրանց անունները տալ, բայց այդ որակները, այդ տեսակները, որ այսպես անդադ արյուն տվեցին եւ այս տեսակը եկավ ու բոլոր են մարդիկ, ովքեր լռում են, այս իրականության հետ կապված, իրավիճակի հետ կապված, իրենց գնահատականը հստակ ունեն, դրանք ինչ մտավորական, օրինակ Գյումրի թատրոնի են Նիկոլայ Ծատուրյան կարծեմ, օրինակ, ինչ-որ մեկը գնաց է հարցրել, դու ընդհանրապես ինչ ես ստեղծել։ Բայց կարաս ասես, դու ինչ ես ստեղծել, ով ես դու, կամ շատ կներեք, նույն այդ Օրինակ հարսանիք թիկունքում մի հատ ռաբիզ ներկայացում, կարծեմ պատասխան։ Ով ես դու, ինչ ես ստեղծել։ Չէ, Ֆրունզի թատրոնի հարգելի Անժելա, Ֆրունզի թատրոնի դու ղեկավարն ես, ինչ ես ստեղծել։ Մի հատ արժեք կարող ես ասել, որ ստեղծել ես, այ ոչնչություն, բառի բուն իմաստով։ Կամ են ծեր մարդը Հերիկ Հովհաննիսյանը, եթե դու եկե հասել ես այդ տարիքին ու սապոնն առել ես ձեռդ վազում ես Նիկոլ Փաշինյանի համապատասխան տեղերում տեղավորվել, դու ես մտավորական։ Եթե դու մտավորական ես, եկեք ընդհանրապես այդ եզրույթը փակենք, մոռանանք դրա մասին, որովհետև մտավորականը չի կարող նման ձև իրեն պահի, նման ստահակի նման իրան պահի։ Հերիկ Հովհաննիսյան տան դիմաց մի հատ մեծ քյալամա պետք տանել դնել, որպեսզի իր հարևանները ամեն օր մի հատ դնել, որպեսզի դուրս գան եւ տեսնեն ինքը ով է, իրանից ինչ է ներկայացնում։ Բա այդ խոսքը, որ ասում ես, բա դու դոկտոր մարդ ես, դու պրոֆեսոր մարդ ես, բայց ուզում եմ հասկանամ, քո խոսքը կշիռ ունի թե չունի, եթե խոսքը, կներեք, այն ինչ որ դուք ասում Նիկոլ Փաշինյանի նման ծանրական, շատ կներեք, Նիկոլ Փաշինյանի արածի հետևանքով հիմա եղել է սա, իր Հերիկ Հովհաննիսյանը ասում էր մի բան, հիմա մենք տեսել ենք իրականությունը սա, Հերիկ Հովհաննիսյանը ներողություն խնդրել է իր ասածների համար, ասել է հրապարակային, որ սխալ ասել։ Բա դու ինչ ես ակադեմիկոս, ինչ ես դոկտոր պրոֆեսոր, ինչ ես մտավորական։ Բա քո խոսքի կշիռը, այսինքն դու ասել ես մի բան, որը սխալ է, չէ։ Բա քո խոսքի կշիռը ինչի մասին է, դու այսինքն քո խոսքը ոչ մի կշիռ չունի, այսինքն դու զերո ես, դու քյալամ ես։ Ու ամեն օր այդ քյալամը պետք է դնեն, որ երեխեքդ իմանան դու ով ես։ Շատ լավ, եւ գիտեք ինչ, ամեն մեկը իր ասածների համար այս երկու մի վերջո պետք է պատասխան տա։ Լինի քաղաքական գործիչ, պետական գործիչ, լինի ոստիկան, Միքայել Պողոսյանը, լինի մտավորական, լինի դար, եթե մարդիկ իրենց ասածների համար պատասխան չեն տալիս, դա հասարակություն չի։ Որտեվ եթե ամեն մեկը կարող է անպատասխանատու կներեք ապուշ դուրս տալ եւ դրա համար ոչ մի պատասխանատվություն չկրի եւ դրա համար ներողություն չխնդրի, մենք անընդհատ այս ողբերգությունն ենք ականատես լինել։ Մի գրող չունենք, որ այս ամեն ինչի մասին խոսի, ասի, արվեստագետ, ինչև է լավ։ Չէ, ինչ ունեք, ինչի ձեր գրողը Սյունե Սևադան է։ Գրողը Սյունե Սևադանը, որ Արծուն Հովհաննիսյանը այսպես պրոպագանդում էր, որ միասին խաբեն հայ հասարակությանը, որ հաղթում ենք, որ այդ Շահումյանը գրավեցինք, այս արեցինք, այն արեցինք, վերջում պարզվեց, որ ոչ մի բան էլ չեն գրավել, մեզ են գրավել, մեր 5000 տղաներին են կորցրել, Շուշին էլ ադրբեջանական քաղաք է։ Այս է այս մարդկանց բարոյական նկարագիրը։ Եվ եթե Հերիկ Հովհաննիսյանները, մյուսները, հա իրենց մտավորական հորջորջած մարդիկ, որոնց ստեղծած արժեքի մասին որևիցե մեկը չգիտի էլ էս մարդիկ ինչ արժեք են ստեղծել։ Իրենց խոսքի կշիռը այսքանն է, նորից եմ ասում, այս մարդկանց տանդեմը ամեն օր պետքա տանել մեծ կաղամ դնել։
Շատ լավ։ Եվ տեսեք 5-շաբթի օրը ինչ որ շարժում կա, մարդիկ գնալու են կառավարություն, հանրահավաք է սպասում, դա հետ կապված ինչ կարող եք ասել եւ բավականին մեծ հիասթափություն կա 16-17 ուժերից։ Հիմա այնպիսի տպավորությունն է, որ նախկին սպաները, մտավորականները, արվեստագետները կոչ են անում, այսպես վերջին ճիքի պես է եւ հնարավոր է որ գրողի ծոցը ուղարկեն այսօրվա իշխանությանը, իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Բանակի օրը ուզում են գնալու են հրապարակ, այսինքն մեզ դուք սպանել չեք կարող, բանակը վերջնական սպանել չեք կարող, խնդիրը դուք պետք է գնաք գրողի ծոցը, փորձեն հեռացնել իշխանությանը, ինչ կարող եք ասել։ Հունվարի 28-ը միշտ Հայաստանում տոն է եղել 1994 թվականի հաղթական պատերազմի ավարտից հետո, որովհետև իրոք տոնելու առիթ կար, իրոք հաղթանակած բանակ կար եւ հաղթանակած բանակը հայ ժողովրդի այսպես ասենք, հա, ամենասիրելի զավակն էր եւ երկար տարիներ, օրինակ անգամ քաղաքագիտական մակարդակով, հանրային կառավարման տեսանկյունից, քաղաքագիտության տեսանկյունից միշտ քննարկվել է այդ հարցը, որ ամենակայացած պետական ինստիտուտը դա բանակն է, այսինքն եւ բանակը հայ ժողովրդի սիրելի զավակն էր։ Հիմա հունվարի 28-ը մենք չգիտենք ոնց պետք է տոնենք, դա ինչի տոնն է։ Խայտարակ պարտություն կրած կապիտուլացված ոչնչացված բանակի, հա, որ այսինքն այդ տոնն է, հա, որը արել է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա հունվարի 28-ին հիմա կներեք, հիմա կա ադրբեջանցիների եռատոն։ Եթե հիմա Նիկոլ Փաշինյանի հարցը քաղաքական առումով լուծել չի ստացվելու, որովհետև պարլամենտում նստած պարլամենտում նստած, չգիտեմ, այդ քաղաքական ուժերը պրեմիաներ են ստանում եւ իրենց լավ առևտրի են գնում, իրենց լավ են զգում, էլի ծառայողական ավտոները կա, դե հիմա ինչ ա եղել, հայրենիքը տվել ենք, մի հատ կլողանանք կանցնի, կարևոր է սրանց հետ լավ լինենք, մենք մեր փայլը թռցնենք։ Եթե այս իրավիճակը կա, եթե քաղաքական լուծումներ չի լինում, գիտեք, պատմություն ունի բազմաթիվ այսպես դրվագներ եւ բազմաթիվ դեպքեր եւ դրանք աքսիոմատիկ բնույթ ունեն ու պատմությանը երբեք չես կարող խաբել, որ այդ ամեն ինչը վերաճելու է լրիվ ուրիշ բաների, որի մասին եթերով չեմ ցանկանում խոսել, որովհետեւ վրաս արդեն երկու քրեական գործ կա, երկու մեղադրանք են առաջադրել, երրորդը չեմ ուզում խոսել, որպեսզի գլխավոր դատախազը չասի մի հատ էլ էս համար։ Բայց անպայման ուզում եմ շեշտել, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր ուսապարկերի նախիրը թող ամեն դեպքում ոնց ասենք, որ շատ կոպիտ չլինի, հա։ Եթե քաղաքական լուծումների չեն գնալու, թող փողոցում ման գալուց մի քիչ ուշադիր լինեն։ Այո, վերջո բան կա եւ տեսեք, այստեղ հարցն ինչու սասնածծառերն են այսպեսի բան անում, բայց ես բազմաթիվ հարցեր կա այդ նույն սասնածառերն, եթե հիշում եք 16 թվականից հետո այդ ինչ մի մեծ աղմուկ էր 400 հեկտարը, 500 հեկտարը, չգիտեմ ինչ, քանի տարի դա շահարկվեց։ 75%-ը տվել են, տարել են, չգիտեմ, սպանդի, կոտորածի, այսքան ամեն ինչի։ Այս մարդը շարունակում է Հայաստանը տալ, եթե սենց շարունակվի, սրանք էլ է գնալու բանակցությունների Նիկոլ Փաշինյանի հետ։ Ասենք, ուր է ձեր աղմուկը, ուր է ձեր ընդվզումը, դուք ընդհանրապես ինչի եք թույլ, հա? Ուր է, չէ, ուզում հասկանալ, բայց 16 թվականից չգիտեմ ինչ էր անում այդ մարդիկ գրավել են գունդը, ՊՊՑ գունդը։ Ու պատասխան չեն տվել իրենց սպանություններին։ Գրավել են ամենավերջին բանի, հա, գողեգող եկել են գիշերով հայ մարդ են սպանը, հետո ասել են դա արել ենք, որպեսզի փրկենք Արցախը, չգիտես ինչի դες բաներ էին խոսում։ Հետո չկներեք, հետո ասում էին, որ թույլ չեն տալի, որ մենք այն 800 հեկտարը ազատագրենք, հետո Հայաստանում իշխանազավթումից հետո իրանք այդ 800 հեկտարը այդպես էլ չգնացին ազատագրելու։ 44 օրերի ընթացքում Ժիրայր Սեֆիլյանը զբաղված էր այսպես Facebook-ում բան այդ ինչ էր, կամավորներ էր հավաքագրում on-line տարբերակով։ Հիմա էլ երևի Facebook-ում նորից կամավորները հավաքագրում, որ գնա երթանի, էլի դե ես կներեք, բայց այս հայասպան ահաբեկչական այս խմբավորումների ոչ քաղաքական բաների մասին անդադ այդ հարցը հնչեցնում են հարկահամարեցի մի անգամ անդրադառնալ, որտեղ եթե գործ ունեն, այնտեղ գործ ունեն կամ իրենք լավ գիտեն, եթե իսկապես հայրենիքն է իրենց հուզում, Արցախն է հուզում, երկրի ապագան է հուզում, իրենք տեղերը շատ լավ գիտեն ու կամ Սորոսի գրասենյակից Գարեգին Չուքասյանին ինչ կասեն, Սասնա ծռեր կոչված այս
խմբավորումը կիսահաբեկչական այդ էլ կանի հիմա պես մարդկանց Շատ լավ, ավարտում ենք ինչ ունեք ավելացնելու, պարոն Հակոբյան, եւ ի վերջո հանգուցալուծումը, բան չգիտեմ, քաղաքական է, սահմանադրական է, հակասահմանադրական է, որտեղ այստեղ արդեն բազմաթիվ կոչեր կան, երկիրը չկա, երկիրը տալիս է, մենք հակասահմանադրական ճանապարհներով իշխանություն, որ շարունակում է մնալ եւ այդ քայլերին գնալ, մենք դեռ շարունակում ենք քաղաքական ուժերը շարունակում են հայտարարել, դե սահմանադրական ճանապարհով պետք է փորձենք։ Իսկապես այդ ճանապարհն է, թե այլևս ելք ու տեղ ճանապարհ չի թողել այսօրվա իշխանությունը։ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը սահմանադրությունը ոչնչացրել է 2 տարի անընդմեջ Հայաստանում սահմանադրական կարգ չկա, սահմանադրական կարգը տապալել է եւ ոչնչացրել է Նիկոլ Փաշինյանը։ Խոսել սահմանադրական լուծումների մասին կարծում եմ ժամանակավրեպ է այն առումով, որ անհնար է խոսել մի երևույթի մասին, որը չկա։ Խոսել քաղաքական մեթոդաբանությամբ խնդիրներ լուծելու համար դա էլ մի փոքր լղոզված է, որտեղ գիտեք ինչ, հիմա ամեն ինչն էլ քաղաքականություն է։ Հիմա քաղաքականության խնդրին նպատակին հասնելու այլ մեթոդաբանություն էլ կա, որը նույնպես քաղաքականություն է, նույնպես քաղաքական է։ Եվ օրինակ, երբ որ այս նույն բանի, տերորիստների գումարտակը գնացել էր գունդը գրավել էր, ՊՊՑ գունդը գրավել էր եւ 3 հայ մարդ սպանեցին, օրինակ այսօրվա ընդդիմադիր կոչվածները, նույն ինքը օրինակ Էդմոն Մարուքյանը եւ մյուսները ասում էին, դե դա քաղաքական է, որովհետեւ իրենց նպատակները քաղաքական էին։ Ներկաներեք հիմա դե Նայիրի Հունանյանի նպատակներն էլ բան չէին, էլի, ասում մշակութային չէին։ Բայց դա տերորիզմ էր, դա մարդասպանությունն էր։ Դե եթե իրենք արդարացրել են սա, այս գործողությունները, պետք է սպասեն, որ երբ որ վերջանում է բոլոր սահմանադրական, քաղաքական, բոլոր ճանապարհները, գալիս են այլ ճանապարհներ, դա էլ պատմության ընթացքը ցույց կտա, ինչ ասեմ։ Համենայն դեպս իմ համար ցանկալի չէր լինի, որ Հայաստանում խնդիրները լուծվեին արյունով, խնդիրները լուծվեին բռնությամբ եւ զենքի կիրառմամբ։ Ես դրա կողմնակիցը չեմ, ես դրա այսպես քննադատն եմ, ես դրա համար այսպես ամեն ինչ կանեմ, որպեսզի այդպիսի իրավիճակ չլինի, բայց եթե լինի էլ այդպիսի իրավիճակ, մենք բոլորս պետք է հասկանանք, որ տեղի ունեցածը ազգային մասշտաբներով պատմական նշանակության հանցագործություն է տեղի ունեցել եւ ովքեր էլ նման քայլի դիմեն, երբ պետքա փորձենք այդ մարդկանց էլ հասկանանք։ Կոչ կանեք, որ բանակի օրը 5-շաբթի օրը ժամը 3-ին, որտեղ այստեղ գալիս են արվեստագետներ, գործիչներ կոչ են անում, որ հանրությունը դուրս գա հրապարակ։ Դուք այդ կոչը կանեք, թե ոչ։ Ես կոչ եմ անում, որ Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարի ցանկացած մեթոդ ընդունելի է եւ բարոյական, ցանկացած չկա։ Ժամը 3-ին 5-շաբթի օրը լինեն հրապարակում։ Չկա այդպիսի մեթոդ եւ մեթոդաբանություն բնության մեջ, որ Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարում, Դավաճանի հանցագործի դեմ պայքարում ընդունելի չլինի։ Շնորհակալություն, մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն էր Քարյակ մեդիայի համահիմնադիր Միլան Հակոբյանը։ Շնորհակալություն, պարոն։